Ողջույն, ես Անին եմ։ Այսօր կպատասխանեմ Mobile ID-ի մասին հաճախակի տրվող հարցերին։ Mobile ID-ն Ucom ընկերության կողմից մատուցվող ծառայություն է, որը հնարավորություն է տալիս էլեկտրոնային տարբերակով անցնել նույնականացում և ստորագրել փաստաթղթեր։ Նախ սկսենք նրանից, որ ծառայությունից կարող են օգտվել միայն այն ֆիզիկական անձինք, ովքեր ունեն վավեր նույնականացման քարտ։ Պետք է ներկայացնել վավեր նույնականացման քարտ կամ կապույտ անձնագիր, պայմանով, որ նույնականացման քարտը ևս վավեր է։ Մոտեցեք Ucom սպասարկման կենտրոն և մենք րոպեների ընթացքում կակտիվացնենք ծառայությունը։ Հիշեք, երբեք և ոչ մի պարագայում ձեր պին կոդը չպետք է տրամադրեք այլ անձանց։ Այո, քարտը պետք է լինի հեռախոսի մեջ ակտիվ կարգավիճակով։ Mobile ID-ի համար նախատեսված քարտի փոխարինման արժեքը 500 դրամ է։ Նոր քարտ գնելիս էլ վճարում եք միայն սակագնային պլանի արժեքը, իսկ Mobile ID ծառայության ակտիվացումն անվճար է։ Մանրամասների համար այցելեք ucom.am։